Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ես բնականաբար չէի պլանավորել Նայիրիտից խոսել, բայց իմ գործընկեր Գագիկ Մելիքյանին պետք է պատասխանեմ։ Պարոն Մելիքյան, Նիկոլ Փաշինյանը այդ երբ է իշխանության եղել։ Կարող էլի ավարչապետ եղել, չենք իմացել։ Ասում եք 96 թվին Նիկոլ Փաշինյանն էր իշխանության, Նայիրիտը փակեցին։ Լարված վիճակ, եթե հումոր եք անում, չէ, եթե հումոր եք անում, նորմալ է, հա, հումորով, հա, հումոր, օքեյ, լավ, հա, բայց եթե հումոր չեք անում, ինչ եք ասում, հա, լավ, ունենք իրավիճակ, իրավիճակը իրապես լարված է, և այս իրավիճակում իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ մարդիկ այստեղ փնտրում են ելքեր, բայց քանի գնում, քանի ելույթները լսում եմ, ոնց որ թե ելք չեք փնտրում, այլ փակուղու առաջ եք նորից կանգնացնում։ Ուրեմն մենք ունենք քաղաքական ճգնաժամ, ունենք նոր քաղաքական իրողություններ։ Եվ այս քաղաքական նոր իրողությունների լույսի ներքո պետք է անենք հետևություններ և լուծումներ գտնենք։ Մինչև այսօր տեղի են ունեցել անդառնալի փոփոխություններ երկրում, և այդ փոփոխությունները դրական են միայն, որովհետև կա քաղաքացիական զարթոնք, կա այնպիսի փոփոխություն, որի արդյունքում մեր երկիրը ունի հնարավորություն զարգանալու։ Այդ զարթոնքի ուժը եկել մտել է այս դահլիճ, այս խորհրդարան, որպեսզի այստեղ այդ ուժը ստանա սահմանադրական ձևակերպում։ Բոլորը խոսում էին, այո, Փաշինյանը ցույցեր է անում, այո, 100,000-ավոր մարդիկ կան, բայց սահմանադրական ձևակերպում պետք է տան։ Սահմանադրական ձևակերպումը հիմա այսօր մեր ձեռքերում է, 105 պատգամավորների ձեռքերում է։ Եվ մինչև այդ, մի շաբաթ առաջ, ես էլ էի մտածում, որ կա երրորդ ճանապարհ։ Ես մտածում էի, որ կա երրորդ ճանապարհ, կա այլ տարբերակ, միգուցե լինի այլ հնարավորություն։ Ժողովուրդ ջան, հիմա այնպիսի իրավիճակում ենք, Թավշյա հեղափոխությունը արդեն հասել է մի հանգրվանի, որտեղ պետք է այն ստանա սահմանադրական ձևակերպում։ Եվ լսեցի ինչ-որ մեկը հարց էր տալիս, ասում էր, պարոն Փաշինյան, ախր դա ինչ ձև է, հա, պարոն Սարգսյանն էր, ասում ես, պարոն Փաշինյան, դա ինչ ձև է, ասում եք, կամ մենակ ես, կամ բան, այդպես չի, ամեն հեղափոխություն ունի իր կանոնը, և հեղափոխության կանոնը, ով որ նախաձեռնել է այն, ով որ կազմակերպել է այն, ով որ հաջող հասել է իր այսօրվա հանգրվանին, նա պետք է ստանձնի պատասխանատվությունը, և այդ մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ ես նա պետք է լինի վարչապետը։ Մենք ունենք ճգնաժամ։ Այս ճգնաժամը չունի լուծումների այլ տարբերակներ։ Ունի մեկ տարբերակ։ Եվ այդ մեկ տարբերակը Նիկոլ Փաշինյանին այսօր, հիմա, այս խորհրդարանում վարչապետ ընտրելու մեջ է։ Ուրիշ տարբերակ այս լարված իրավիճակը չունի լուծման համար։ Սա ակնհայտես, ամենք պետք է ֆիքսենք։ Եվ ասնեմ հիմա ձեր ելույթներից մի քանի միտք։ Ասում եք, մենք պետականամետ մարդիկ ենք, պետության մասին ենք մտածում, բանը մերձավոր արևելքում լարված է, Սիրիա, ճակատա, չգիտեմ, այսպիսի բաներ եք խոսում։ Ժողովուրդ ջան, մենք եկել ենք խորհրդարան, ելք խմբակցությունը եղել է շատ արդյունավետ ընդդիմադիր ուժ համակարգային, համակարգի մեջ։ Դուք ինչ էիք անում այդ օրերին, դուք ձեր էիք առնում մեզ, դուք մեր բոլոր նախագծերը մերժում էիք, դուք մեզ հասանելիք դոնթի բանաձևով հանձնաժողովը կրճատում էիք, դուք ամեն ինչ անում էիք, որ մի օր սա տեղի ունենա, եւ սա տեղի ունեցել, սա արդեն փաստ է, սա դուք եք արել, դուք հասել եք նրան, որ մեն իշխանությամբ եւ քաղաքական մոնոպոլիայով մենք հասել ենք մի իրավիճակի, որ հիմա ունենք քաղաքական ճգնաժամ, բայց Փառք Աստծուն, չունենք զոհեր, չունենք որևէ կոտրված մի խանութի փեղ, չունենք, սա պետք է մենք գնահատենք, չունենք, 100,000-ավոր մարդիկ փողոցում են, չգիտեմ, ցուցարարների կողմից գոնե կարող եմ ասել, որ որևէ մեկի մեքենային մի բան չի եղել, պրովոկատորներ եղել են, ֆիքսել են, գիտենք ովքեր են, բայց հիմա պետք է սա լուծել, ես սա լուծումը Փաշինյանին վարչապետ ընտրելու մեջ է։ Փաշինյանը ինչ է ասում, ասում է, ես պատրաստ եմ բոլորիդ հետ աշխատել, մեսիջ 1, երկրորդ ասում է, հենց ընտրվեմ, բոլոր խմբակցությունների հետ կնստեմ, քննարկեմ ապագան, ծրագիրս կբերեմ, համաձայնության կառավարություն կձևավորեմ, համերաշխություն կլինի, եթե մեկը մեկին ատել է, այս ու հետ կսիրի, եթե նախկինում մի բան մի քիչ այլ կերպ եմ ասել, հիմա այլ կերպ կլինի, որովհետև մենք բոլորս ունենք այս 20-27 տարվա քաղաքական այս ատելության մշակույթի վերջը դնելու խնդիր։ Եթե խնդիրը մենք գիտակցում ենք,
Մեր պետությունն է դժվար դրա համար։ Հիմա ձեր ձեռքերում է հագելի հանրապետական կուսակցության մեր գործընկերներ։ Եվ երեք խմբակցությունները պատրաստ են կողմ քվեարկել։ Դուք այսօր կարող եք այնպես անել, որ ինչպես պարոն Մելիքյանը ասաց, Հայաստանը որևէ սանկցիայի տակ չընկնի, պարոն Մելիքյան, որ որևէ մեկը որևէ վնաս չտա Հայաստանին։ Սա այսօր ձեր ձեռքերում է, որտեղ այլ տարբերակներով, օրինակ եթե դուք հիմա դեմ քվեարկեք, օրինակ եթե դուք հիմա գնաք այս դալիճից, օրինակ դուք չգիտեմ ինչ անեք, ուրիշ ինչ անեք, չենք կարող դուրս գալ այս ճգնաժամից։ Սա իմ համոզմունքն է, ու սա բխում է իրողություններից։ Սա բխում է այսօրվա մեր փողոցում կանգնած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերից։ Եվ վերջին հաշվով մենք հնարավորություն ունենք այս զարթոնքը վերածելու ներդրումների, այս զարթոնքը վերածելու կոռուպցիայի դեմ պայքարի, այս զարթոնքը վերածելու մոնոպոլիաների դեմ պայքարի, այս զարթոնքը վերածելու այդ ատելության դեմ պայքարի։ Եվ վերջին հաշվով, գիտեք, ասում եք, ովքեր են, նոր դուք եք, չէ՞, ասում եք, ովքեր են Փաշինյանին կողքը կանգնած, ովքեր են նրա շրջապատը, նստած են այնտեղ, չեք տեսնում ովքեր են։ Առաջի ձայնը ես կբարձրաձայնեմ, եթե Փաշինյանը անի այն ինչ որ դուք էստեղ ասում եք, որ դուք էսա կգաք, չգիտեմ ինչ։ Առաջի ձայնը ես կբարձրաձայնեմ։ Բայց նաև մենք այսօր խնդիր ունենք, որ այն ինչ այսօր տեղի է ունեցել, նյութականացվի։ Հեղափոխությունը պետք է նյութականացվի։ Դրա նյութականացման առաջին քայլը այսօր է ու հիմա։ Փաշինյանի Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելով, որտեղ ուրիշ որևէ տարբերակում մենք չենք ունենում նյութականացումը, ունենում ենք հուսալեկված քաղաքացիներ եւ ունենում ենք քաղաքական ճգնաժամի շարունակություն, որը կարող է ունենալ անդառնալի հետևանքներ, անդառնալի հետևանքներ։ Մինչև այսօր բոլորը իմաստուն են գտնվել եւ չենք ունեցել այդ հետևանքները, բայց կարող ենք ունենալ։ Ես ձեզ խնդրում եմ, հագելի հանրապետականներ, խոսում եք Արցախի մասին, խոսում եք տնտեսության մասին, խոսում եք սանկցիաների մասին, ուզում եք Արցախը ավելի պաշտպանված լինի, պետք է հիմա քվեարկել Փաշինյանի օկտին։ Ուզում եք տնտեսությունը զարգանա, պետք է հիմա քվեարկեք Փաշինյանի օկտին։ Ուզում եք, որ Հայաստանը սանկցիաների տակ չընկնի, պետք է հիմա քվեարկեք Փաշինյանի օկտին։ Ուզում եք տանկեր այդ, որ ասում եք գալիս են, բայց իրականության մեջ չեն էլ գալիս, չգան, պետք է հիմա քվեարկեք Փաշինյանի օկտին, որտեղ կայունությունը, ստաբիլությունը, քաղաքական ճգնաժամի լուծումն է, որ կարող է այս վիճակից հանի մեր երկիրը։ Մեր կողմից բոլոր քայլերը արված են մինչ օրս, որ որևէ վատ հետևանք չլինի, եւ չի եղել։ Եվ ամբողջ աշխարհը Հայաստանին այսօր կրեդիտ է տալիս, որ չի եղել։ Սա է մեր հնարավորությունը։ Դե չէ հիմա ասել, որ բա պետության մասին չեք մտածում, բան դե ես չեմ ուզում այդ ոչի մեջ երույթ ունենամ, պարոն Մելիքյան։ Պետության մասին մտածում եք, որ մարդկանց հերթ էիք կանգնացել 10,000 դրամ էիք բաժանում։ Հերթեր, հերթով 10,000 դրամ էիք բաժանում, բայց ավաղ չեիք մտածում պետության մասին։ Որ ընդդիմության իրավունքները ոտնարում եք, պետության մասին չեիք մտածում։ Հիմա մենք կարանք այդ ասենք, բայց հասկանում եք, պետք է այդ էջը ծածկել, ու կա այդ հնարավորությունը, ու այսօր հեղափոխության լիդերը պատրաստ է այդ էջը ծածկել, մնում է դուք պատրաստ լինեք, որ այդ էջը ծածկենք։ Եվ հենց հիմա մեծ պատասխանատվություն կա ձեր վրա, որովհետև խոսում եք պետության մասին, այլ հանդես գաք հենց այդ պետության շահերից։ Ես չեմ ուզում, որ հանրապետականներից 6 պատգամավոր, 7 պատգամավոր, 8 պատգամավոր փոքրի գաք քվեարկի Փաշինյանի օկտին։ Ոչ, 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 արժանապատիվ կերպով դուք կարող եք հայտարարել, որ հանուն մեր պետության, հանուն Արցախի, հանուն մեր տնտեսության, հանուն այս երիտասարդության, մենք բոլորով քվեարկում ենք Փաշինյանի օկտին։ Եվ թող գնա իր ծրագիրը գրի, կառավարությունը ձևավորի գա, կշարունակենք մեր երկխոսությունն ու խոսակցությունը։ Այս ձևով է պետք է լուծեն։ Ոչ թե որ մի քանի օքի անցնի ես կոմ կամ են կոմ, այդտեղ ես արժանապատիվ բան չեմ կարող տեսնել։ Բոլորով, բոլորով պետք է գաք, ստանձնեք այդ պատասխանատվությունը երկիր այդ վիճակից հանելու, ու բոլորս լինենք պատասխանատու այս շենքում, այս դալիճում վերջի վերջո մի խնդիր լուծելու մեջ։ Ես շնորհակալ եմ եւ հույս ունեմ, որ իրապես խոհեմությունը, ողջամտությունը, պետականամետությունը մեզ կարաշնորթի, և թող Աստված պահպանի մեր երկիրը։ Շնորհակալ եմ։